Ներառենք, հա, երբ որ Նիկոլ Փաշինյանը ասում է, եթե ԵԱՏՄ-ն այս հարցը չլուծի, սա կլինի վերջի սկիզբը ԵԱՏՄ-ի, նախ այս հայտարարությունը մեկնաբանեք, խնդրում եմ, եւ սրան զուգահեռ օրինակ այսօր ինչպիսի հայտարարություն է անում։ Այդ հայտարարությունների տակ լուրջ ինչ-որ նպատակներ փնտրել պետք չի, ինչպես իր վարած քաղաքականությունն է, ինչպես ինքը կառավարում է պետությունը, այնպես էլ վարվում է արտաքին քաղաքական հարցերում։ Բայց երբ ասում են դրա բանը մենք ենք քաշում, ժողովուրդն է քաշում։ Դե այո։ Ծանր հետ է։ Այո, ժողովուրդն է քաշում։ Այո, դա այդպես է, բայց դե եթե մենք կարող ենք, ասենք, Հայաստանի ներքաղաքական կյանքի վերաբերյալ օրական տարբեր կարծիքներ լսել իր կողմից եւ իրարամերժ շատ հաճախ, դե ինչի նույն բանը չի կարող լինել արտաքին քաղաքական հարցերում, ես կարծում եմ դրա հետևում հետևյալն է թաքնված ամեն դեպքում։ Քանի որ Միացյալ Նահանգները այսօր ակտիվ աշխատում են նաև միջինասիական պետությունների հետ, եւ Ռուսաստանն էլ զուգահեռաբար փորձում է այդ պետությունների հետ հարաբերությունները խորացնել, որպեսզի ԱՄՆ-ն իրենց շատ չփոկի Ռուսաստանից։ Հետևաբար ես կարծում եմ հնարավոր է, որ Փաշինյանի հայտարարությունների հետևում այն միտքն է, որ Միացյալ Նահանգները կարող են ստիպել, ճնշել օրինակ միջինասիական պետություններին, որպեսզի նրանք իրենց հերթին որոշակի ճնշումներ փորձեն գործադրել Ռուսաստանի նկատմամբ ԵԱՏՄ-ի մասով։ Այսինքն ըստ էության ես տեսնում եմ այստեղ, որ Փաշինյանը Ռուսաստանին արևմուտքով է վախացնում։ Այսինքն, եթե դու այսպես շարունակես, մեր դաշնակիցները արևմտյան քո համար խնդիրներ կստեղծեն ԵԱՏՄ-ում։ Հնարավոր է, որ սա է, բայց նորից ասեմ, Ռուսաստանը այսօր կանգնած է իր պատմության կարևորագույն խաչմերուկներից մեկում եւ ինքը շատ լավ գիտի, որ սա իր ապագան որոշող լուրջ ժամանակաշրջան է, հետեւաբար ինքը չի նայելու ոչ մեկին կարծիքը, եթե այդ կարծիքը խոչընդոտում է իր առաջընթացը, զարգացումը, հզորացումը, ինքը ոչ մեկի վրա չի նայելու։ Ինքը շարունակելու է գնալ առաջ։ Մնացածը արդեն են մյուսների խնդիրներն են։ Իրենք կմնան տեղում, չեն մնա տեղում, կգնան Ռուսաստանի հետ, չեն գնա Ռուսաստանի հետ։ Իրենց խնդիրներն են, ինչ ուզում են թող անեն։ Ռուսաստանը շանս տալիս է, ասում է իմ գնացքը գնում է իմ սեփական ուղղությամբ, եթե ուզում եք դուք էլ անվտանգ լինեք, զարգանաք, կայուն լինեք եւ ձեր ապագան եւս կանխատեսելի եւ կայուն լինի, կպեք իմ գնացքին, միասին գնանք։ Եթե չեք ուզում, Ռուսաստանի գնացքը շարունակելու է իր ուղղությամբ գնալ։ Ով հասրեց, կպնի, ով չհասրեց, դե արդեն ինքը պատասխանատու չի չհասնողների համար։ Ռուսաստանի նախագահի հետ հեռախոսազրույցին, հա, գնանք առիթ չենք ունեցել ձեզ հետ խոսելու։ Ինչի մասին էր այդ հեռախոսազրույցը, եթե հաշվի առնենք, որ երկու պետությունները ըստ էության տարբեր պաշտոնական հավաքականություններ տարածեցին։ Դե դատելով Փաշինյանի տարածած հայտարարությունից, Փաշինյանի կայքի, ինքը մատ է թափ տվել Պուտինի վրա, ասել է այն սահմանափակումները, որ Ռուսաստանը կիրառում է Հայաստանի նկատմամբ, դա ԵԱՏՄ նորմերին հակասում է եւ խնդրել է, որ Պուտինը միջոցներ ձեռնարկի այդ խախտումները վերացնելու համար։ Չէ, դե խնդրել է, բայց ստացվում է, որ
Չէ, ինքը ներկայացնում այնպես, ինչպես ոնց որ մատ է թափ տվել։ Այսինքն իր ասածն է պնդել, դուք խախտում եք։ Չի ասում, որ գիտեք ինչ, ես գնում եմ քո ճշնամիների ճամբար Ռուսաստան, այսինքն հետ չի կանգնում այդ իր ճանապարհից։ Ինքը ասում է, ճիշտ եմ անում, գնում եմ, ու այդ գնալու ճանապարհին Ռուսաստան, արի դու իմ հանդեպ սանկցիաներ մի կիրառի, թող ես հանգիստ գնամ քո ճշնամիների ճամբար մտնեմ։ Ինչու ես իմ հանդեպ սանկցիա կիրառում։ Դու իրավունքը չունես, դա խախտում է ԵԱՏՄ-ի նորմերը։ Այսինքն Ռուսաստանի ճշնամիների ճամբար գնալ կարելի է, բայց Ռուսաստանին պատասխանել չի կարելի։ Դե իհարկե մատ թափտալ չի եղել, բայց ներկայացվում է որպես այդպեսին, այսինքն Փաշինյանը իր ասածը այնտեղ ասեց Պուտինի առաջ, պնդեց, Պուտինն էլ իր ասածը ասեց, տեսակ ինչ հզոր ղեկավար ունենք։ Ըստ էության դա է եղել, ուրիշ առանձնապես բան չկա։ Դե հիմա անդադ բզել է, խնդրել է խոսել, ասել է խոսենք, տեսնենք ինչ ես ասելու։ Նոր բան ինչ պետք է ասես։ Պուտինն է երևի ընդհանրում եմ։ Ընդունեմ, տեսնեմ, վերցնեմ տրուբկան, տեսնեմ ինչ է ասում, նոր բան։ Կարող է ասի, կարող է փոշմանել, վերցնի ասի, կներեք վերջել Եվրամիություն չեն գնում, եկեք խորացնենք Եվրամիությունը դել գործընկերային հարաբերություններ կպահպանենք։ Դե փաստորեն դա չեղավ, չէ՞, դե ուրեմն ինչ, ուրեմն ոչ մի բան չի փոխվել։ Նշանակում է այդ խոսակցությունը ներքին լսարանի համար է եղել։ Հայաստանյան ներքին լսարանի համար, որ ցույց տրվի, որ տեսակ ձեր ապրանքը էլի փակ։ պետք կլինի կզանգեմ, խոսեմ, պահանջներ կդնեմ, ինչ որ ասես ասենք իմ ինքնիշխան կարծիքը այդտեղ կհայտնեմ։ Բայց խոսած մի քանի ժամ հետո հայտնի դարձավ, որ Բելարուսից էլ բացահայտել են, այսպես ասենք, կես փաստաթղթերով հայկական 37,000 ծաղիկի արտահանման փորձը եւ կանխել։ Դե կա Հայաստանի իշխանությունների պաշտոնական կուրս։ Կան այդ կուրսը ենթադրում է եւ կան պաշտոնական կոնկրետ քայլեր։ Դրանցով է առաջնորդվելու Ռուսաստան, այդ քայլերը կլինեն, չի լինի, ուրեմն չի լինի, այո, ինչպես հայտնի հերոսն է ասում համացանցերի։ Հո Ռուսաստանը իր պետության հաշվին աչ ու ձախ լավություն չի անելու կամ աչ ու ձախ փրկարարի դեր խաղա։ Պուտինը մի անգամ ասաց իր խոսքում, հարցրեցին ինչ որ մի երկրի հետ կապված, ասաց մենք փրկարար ծառայություն չենք, որ աչ ու ձախ բոլորին հասնենք փրկելու։ Հիմա շարունակեք։ Բելարուսից այո, խոսեցին մի քանի ժամ հետո Բելարուսից կես փաստաթղթերով հայկական ծառիկների արտահանումը սահմանափակվեց։ Դա նշանակում է, որ այդ խոսակցությունը հարաբերությունները կարգավորելու եւ խնդիրները լուծելու մասին չեն եղել։ Այսինքն Ռուսաստանի նախագահը այդ խոսակցությունից հետո հերթական անգամ համոզվեց, որ Ռուսաստանի դեմ բռնած կուրսը կա եւ շարունակվելու է։ Դե հետեւաբար իրենք էլ պիտի պատասխանեն։ Սա է կարծում եմ, սա է եղել ողջ նպատակը։ Կարող է ապագայում էլ ինչ որ խոսակցություններ լինեն, բայց ավելի շուտ երևի դրանց այդ խոսակցությունների նպատակը Ռուսաստանի կողմից այն է, որ ուղղակի հասկանալ ապագայում ինչ սպասել։
բայց այն որ Ռուսաստանը մինչև կոնկրետ քայլեր չտեսնի փոխադարձություն չի ցուցաբերելու, դա արդեն ինձ համար ակնհայտ է։